Սիրելի ունգընթիներ, ողջույն, արևմտահայերեն հաղորդաշարն է, և ես սիրով գշարունակեմ ներկայացնել պրոֆեսոր դոկտոր Գևորգ Բաղդիշեանի մտորումները թարգմանչած տոնին առիթով. 9-րդ բաժնի խորաքիրն է Հայոց առաջին ազգային դպրոցները, թարգմանիչները և թարգմանական գրականութեան սկիզբը։ Դոկտոր Գևորգ Բաղդիշեան գկրե, օդար լեզուներով դպրոցներ եղած են Հայաստան։ 5-րդ հարուբատ միջ փավստոս պիզանդ գրած է, թե Հայոց ներսես մեծ կաթողիկոսը Հայոց բոլոր քավարներ ու զանազան վայրերուն մեջ կհիմներ հունական և ասորական դպրոցներ։ Այս մասին կընդգծե դոկտոր Գևորգ Բաղդիշեանը։ Փավստոսի պիզանդացվո պատմություն Հայոց, Թիֆլիս, 1912, էջ 119։ Սպածը ապացույց է մաշտոցեն առաջ Հայոց քիրերու ասկային դպրոցներու չկոյության։ Մեսրոպ մաշտոց քիրերու քյուդեն անմիջապես ետք, հայաքիր և հայերեն լեզվով Հայոց առաջին դպրոցը կհիմնե վաղարշաբադի մեջ, իսկ քիչ ավելի ուշ Հայաստան աշխարի զանազան քավարներուն մեջ։ Ուրեմն, թեր այն օրերուն Հայոց մեծերը սկանչելի օրեն գիտակցած են, թե ազգիմը լուսավորության, հարաճընթացի, թաստիարագության և քաղաքագրթության ագունքը ամենեն առաջ ազգային լեզվով ազգային դպրոցն է։ Այս գիտակցումն է, ահա, որ քաչալերած է Մեսրոպ Մաշտոց, արևմտյան Հայաստանին մեջ նույնպես դպրոցներ հաստատելու, անոնց միջոցով լուսավորություն տարածելու համար։ Մեսրոբադար և Մեսրոբալեզու այդ նորապած բարձ նոր նորմիայն գայացող դպրոցներուն մեջ, նոր նորմիայն իգործ թրվող հայաշունչ հայահոգի այբուբենով գուսանեին մեր ժողովրդին անմեղ ուսումնադենչ զավակները։ Այդ գրթօջախները ներս առաջին անգամ ժամանակի պահանջներուն համաձայն կհամագարկվեին, կնդրվեին դասավանդելիք նյութերը, կմշակվեին ուսուցման մեթոդները։ Ուշադրության կետրոն եղած են լեզուներու, ասկային պատմության, գրոնական, համարողական արվեստի, այսինքն թվապանության, նյութերը։ Եվ այս կհաստատեն առաջին ուսուցման համար Մաշտոցի գադարած թարգմանությունները Սուրբ Գիրքեն, երկրորդ թվապանության և ընդհանրապես համարողական արվեստի զարգացումին համար Մաշտոցի մշակած Հայոց դարերու թվային համարժեքներու համակարգը, ինչպես գիտեք, այս և այլ առիթներով հունական այբուբենը աչքի առջև ունենալով։ Եթե իրավ է, թե ամեն ինչի չափանիշը ստացված վերջնական արդյունքն է, ապա վստահաբար կգրնանք արձանագրել, թե Մեսրոպ Մաշտոց այս բնակավարին մեջալ հանճարեղ է։ Սվածին լավակուն ապացույցը այն է, որ Մեսրոպ Մաշտոցի Իսահակ Բարթևի հետ միասին անոնց աշակերտներ են Հովսեփ Վայոց Ծորեցի կաթողիկոսը, Ղևոնդ Բանանթեցի երեցը, Հովհան Եգեղեցացին, Հովսեփ Բաղնացին, Եզնիկ Կողբացին, Նորապած այդ դպրոցներեն բազմաթիվ շրջանավարտներ նվիրված են ազգային արվեստի և թարգմանչական գրականության ասպարեզներում։ Անոնք դարձուցած են իրենց օրերու իրապես ուսյալ, իրապես մշակութագիր, բացառիկ անձնավորություններ, որոնք իրենց ինքնուրույն կամ թարգմանչական Հայկական քրագանությամբ առյուծի բաժին ունին հայ ժողովրդի մշակույթի զարգացման մեջ։ Այս դպրոցները և անոնց դասյարակած սաները բարբահած են Հայոց միտքին չահը։ Սիրելի ունգընթիրներ, դուք լսեցիք դոկտոր Գևորգ Բաղդիշեանի մտորումներ թարգմանչած տոնի արթիվ Վերդարությամբ հոդվածի 9-րդ բաժինը։ Եվ ես կշարունակեմ ներկայացնել զայն հաջորդ կիրակի նույն ժամուն։ Գողթան երկերի նարաղոտ ապոնջ, մեզ ռոբյան երաս, մեր կոպերի տոք, մայրեն իլզում, մայրական շաշոնջ, ոտարների դել, ամրոցի պես պակ, Oh
հաղորդման ընթացքին հնչեց Հասմիկ Մուրադյանի կատարմամբ Հայոց լեզու խոսք Հովիկովեյան երաշխություն Այդա Մնացականյան մշակում եւ կորձիկավորում Էմանուել երաշխություն այժմ գնչե իմ լեզուս խոսք Մակրուհի Հակոբյան երաշխություն Ռոբերտ Դողանա երկը գգադարեն Բոլսահայ երկիչ Բարթևգարյան եւ Բոլսահայ երկչուհիներ Թատյանա Բոստան Լարա Նարին Կարոլին Սարը Մարալ Աթամյան Մարալ Այվազ եւ Լիդա Այժմ գնչե ով մեծ ասկանչ թուլեզու։
Խոսք Ներսես Մեսբուրյան, երաժշտություն Գոմիդաս Վարդապետ։ Երգը կատարված է Քիրերուքի դյի 1600 ամյակի առիթով Բոլսահայ Միացյալ Երգչախումբի կողմէ, խմբավարութեամբ Սևան Շենջյան, Տաշնագահար Լևոն Էրոյան, մենակատարներ Այլին Յաջողլու, Այլին Աթեշ, Դիքրան Կարագյոզյան և Գևորգ Թավիթյան։ Արեմմտահայերեն հաղորդաշարի առաջին բաժնով դուք լսեցիք դոկտոր Գևորգ Բաղդիշեանի մտորումները թարգմանչաց տոնի առիթով, իսկ հաղորդաշարի երկրորդ բաժնով հնչեցին երգեր։ Հաղորդումը պատրաստեց և ներկայացուց Շաքէ Մանկասարեանը։ Սիրով կսպասեմ ձեր բոլորին հաջորդ կիրակի նույն ժամուն։ Կհանդիպինք։ Իմաստը իմ կյանքին թանկագին։